Տեսեք, շատերը հանգստացի։ Պարոն Մանուկյան, լռեք։ Հանգստացի, Գեղամ Մանուկյան, շուշ գնա։ Պարոն Հովհաննիսյան, Այո, ո՞ւմ եք հարմարվի։ Էլ եմ արդեն ես անհարկալի վարդ չեմ Դուք ո՞վ։ օգտագործում, արձանագրում եմ ճշմարտությունները, որը ցավոք սրտի շատ դաժան է։ Ու վախերի մասին եք խոսում։ Դե բա մենք ինչ-որ մարդկանց ենք ուզում վախեցնել։ Հա, մենք ժողովրդի անունից ձեզ ենք վախեցնում, ձեր վախը մենք ենք բռնելու, բռնելու, դուք էլ չեք էլ պատկերացնում։ Մենակ դուք եք մեր թիրախը, ով պետք է վախենա մեզանից, որպես ժողովրդի ներկայացուցիչներ, այս ազգային ժողովուրդ։ Արտաշդենի կողը։ Արտաշդենի կողը եք ասես, իսկ ինչ է, իսկ ինչ էր անում, իսկ ինչ էր անում, իսկ ինչ էր անում, իսկ ինչ էր անում, իսկ ինչ էր անում հոգևոր իշխանությունը։ Նախ մի հրավեք, նախ մի հրավեք, իրավիճակը տանեք։ Եվ խնդրում եմ հարգալից խոսեք, նախազգուշացում կտամ, ինձ բարձրախոսը տանեք։ Մի արեք։ Շատ լավ։ Դա վերաբերում է բոլորին։ Շատ լավ, պարոն նախագահ։ Շարունակեմ։ Ու ինչ էր անում հոգևոր իշխանությունը այս ընթացքում։ Բացահայտ ախպերություն էր անում օլիգարխիայի քրեական ենթամշակույթի ներկայացուցիչների։